Ես Խաչատրյան Դավիթն եմ, այսօր մենք կդիտարկենք երկինքի մասին, գնացինք։ Լուսաբացին արևը դուրս է գալիս, ինքը կապույտ գույնն է, երեկոյան արևը բայր է մտնում, երկինքը դառնում է մուգ ու կապույտ։ Դուրս են գալիս լուսինը եւ աստղերը։ Օրինակ հիմա կես օր է, արև է։ Կհանդիպենք մի փոքր ուշ երեկոյան։ Տեսեք, հիմա երեկո է, հիմա արևը մայր է մտնում։ Տեսեք, այստեղ արդեն արևն ու արևը մայր է մտե, շուտով գիշեր կլինի կերևը աստղերը եւ լուսինը։ Տեսեք, հիմա գիշեր է, երևում է աստղերը։ Այսօր այսքանը, կանդպենք ավելի ուշ։ Բա գա։